այն ժողովի ընտրություններից հետո, երբ որ ազգային ժողովի պատգամավորներ ընդեղ ես չեմ ուզում անները տամ, որտեղ դրանք արժանի չեն, որ իրենց անները տրվի, սկսում էին տարբեր հարթակներում էլի այդ հարցերը բարձրացնել, ես նորից դիմեցի Արցախի Հանրապետության նախագահին, որ թույլ տա, որ ես ավելի ազատ կարգավիճակով աշխատեմ, դարձյալ ուրեմն ասեցին, որ սպասել, բայց հիմա դեպքերը զարգանում են այն արագությամբ ու այն ոչ մեզ համար ցանկալի ու լավ ուղղությամբ, որ ես այլևս հանդուրժել ես վիճակը ուղղակի անունով։ Եվ ես ես վերջի այցի ժամանակ ուղղակի երկու օր խնդրել, օրդորել եմ Արցախի նախագահին, որ ինձ հնարավորություն տա, որ ես ավելի ազատ կարգավիճակ ունենամ, այն է, ազատվեմ աշխատանքից, այն պայմանով, որ մեր հարաբերությունները բնականաբար մնալու են նույնը, ես Արցախ այցելում եմ, Արցախ իմ ուշադրության կենտրոնում է 1985 թվականից, երբ առաջին անգամ Իգոր Մուրադյանի հետ, հա, պայուսակներով գնացինք Արցախ, այն ժամանակ արդեն սկսում էր այդ շարժման առաջին էլեմենտներն էին, որ շատ-շատերը ոչ Հայաստանում, որ Արցախում դրա մասին չէին էլ մտածում, 87 թվականից մենք արդեն ակտիվ գործնայության մեջ էինք, ասենք այդ թվականից Արցախը ինձ համար ոչ միայն հայրենիք է, ոչ միայն այդ իմ կենսագրությունն է, այդ կենսագրության հիմնական մասը, բնականաբար իմ հրաժարականով ոչինչ չի ավարտվում, ես հրաշալի աշխատել եմ Արթուր Մկրտչյանի հետ, Լուսավոքի, այն ժամանակ դեռ ինքը կադրութում էր, իրանց տանը, տները տուն այցելել էր, Գյորգի Պետրոսյանի հետ, որը պաշտոնակատար էր, Ռոբերտ Քոչարյանի հետ, Արկադի Ուկասյանի հետ, Պակո Սահակյանի հետ, ասենք Արցախում չկա մի ղեկավար, որի հետ ես աշխատած չլինեմ, եւ անկախ նրանից պաշտոն զբաղեցնելու եմ, չեմ զբաղեցնելու, որևէ գործով զբաղվելու եմ, չեմ զբաղվելու, Արցախը իմ համար թիվ 1 խնդիրն է, եւ մնալու է այդպիսին, հենց որ արդեն համաձայնեցված է, ըստ էության ես ուզում եմ այն Հայաստանի պաշտոնյաները, որոնք այդքան մտահոգ են, արդեն հանգիստ լինեն, բայց այդ հանգստությունը հասկանան, որ գալիս էր, հա մինչև հիմա ես կաշկանդված էի, հիմա որևէ կաշկանդում չունեմ, ասենք որ բարոյական ապրում եմ, եւ կտեսնեն, որ իրանց համար սկսվում են շատ դաժան օրեր, շատ, հա, կնախանձեն եւ կուզեն նորից սկսեն հորդորել, հա, Բակո Սահակյանին, որ ինձ նորից, հա, հրավիրի Արցախ, բայց հավատացեք, որ մինչեւ Հայաստանում մենք չկատարենք այն խնդիրը, որ պարտավոր ենք կատարել, Արցախը վտանգված է։ Շատ բաներ կա, որ որպես պաշտոնյա, ոչ միայն որպես պաշտոնյա, մարդը, որ շփվում է շրջանակների հետ, գիտե, այսօր չեմ ուզում այդ փաղագծերը բացել, բայց ավելի վատ վիճակ Հայաստան-Արցախ հարաբերություններում, քան հիմա, երբեք չի եղել։ Ով է տեսել երկրի թիվ 1 ղեկավարը, խռովի երեխու նման, այս տարի մայիսի 9-ին Արցախ այցելելուց հետո, և դրանից հետո շփում չլի երկու պետությունների ղեկավարների միջև։ Ինչ ուզում է թող ասեն, սա ես եմ ասում, Գառնիկ Սամվել Սահակյան։ Նա կարող է հայտարարել, որ եղել, բայց որ ես շատ լավ գիտեմ ինչ է տեղի ունեմ, ինչ է նշել, մանկական է, կամ եթե դու հայտարարում ես Արցախը անկախ, Արցախը ինքնուրույն, Արցախը միայն ինքը պիտի բանակցի, այդ ի՞նչ միջամտություններ են Արցախի ներքին գործերը։ Երկրորդ նախագահի ելույթը մենք միասին Արցախում էինք, միասին մոտ 3 ժամ զրուցել ենք Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հետ։ Մենք, երբ որ ով է Իսակուլյանը, պատահական հարցը բարձրացնել ազգային ժողովում, բարձրացնել վարչապետի մակարդակով, որ ինչ-ինչ աշխատանքը, ինչ է, իրաց թվում է դրանից շուտ բանը, իրանց համար շատ ծանր օրեր են սկսվելու, շատ ծանր։ Մենք ըստ էության Արցախը այս տեմպերով գնալու դեպքը կորցնելու ենք, ես ահազանգում եմ, ինչքան էլ ընդեղ որոշ պաշտոնյաններ նախկին թե ներկա փորձեն ասել, որ ամեն ինչ լավ է, այդ նորդը, որ ստեղծվել է Արցախում միմյանց, այդ
միմյանց մեղադրել արդեն հանցանքների մեջ, որ անկարելի է, անթույլատրելի է, բայց դա հովանավորվում է, ուղղորդվում է Հայաստանից ամենաբարձր մակարդակով։ Ինձ էլ ոչ են կարող ասել, չէ։ Դրես այդ մարդկանց բոլորին ճանաչում են, բոլորի հետ զրուցում ես, բոլորին ամոթանք ես տալի, որ չի կարելի, լավ, ինչ եք դարել ես, ոնց կարելի էր իշնել այդ մակարդակին։ Ասեմ, եւ հրաժարականի հետ կապված զուտ տեխնիկական խնդիրներ են մնացել, չնայած ինձ խնդրում են, որ ես այսքան տարի արձակուրդ չեմ գնացել, գոնե արձակուրդս իրացնեմ նոր, բայց ես ուզում եմ նաև իմ օգնականը, Ժաննա Ծառուկյանը, որ միասին ենք էլ ընդունվել, վաղուց նա դեռ նախագահի ապարատի ինձ հետ աշխատում է, ինքն էլ է հրաժարական ներկայացրել, սա էլ ասեմ, որ բան, մեր իշխանությունները հանգստանան։ Հասկացեք, չէր կարելի իջնել այս մակարդակին։ Եվ գիտեք ինչ, կարող է շատ մեծ տարօրինակ թվա, դադիվանքում մի դեպք պետք է պատմեմ անպայման, որ դադիվանք էինք մտել, ոմեր էինք վարում, եւ դա քիրե որ ես դե կողքի Անժելայի հետ կանգնած մոմ ենք վարում, ուրեմն Հայաստանին ու Արցախին խաղաղություն, հա, մեր զինվորներին, եւ երրորդ բանը դնում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հոգուն խաղաղություն։ Չեմ ուզում եմ ասել, որ տեսեք, նույնիսկ ասել ենք նրան, որ մարդկանց հոգուն խաղաղություն ենք ուզում, որ հանկարծ բաներ տեղի չունեն։ Շատ բան հարցեր են, նուրբ հարցեր են, ես խնդրում եմ լրատվամիտ, բնականաբար այսօր իրանց հետաքրում է ինչ-որ սենսացիաններ, հա, ինչ-որ գոմիկների, հա, որը իրան արդեն հրճակել է ՍԱՄՆ-ական դատարանի նախագահ, այս մարդկանց ելույթներ գնում են նկա, ուրիշ բան, գնացեք Արցախ, տեսեք ինչ վիճակ է, վայ Հարությունյանը ինչ կլինի, ինչ չլինի, հա, սեռական փոքրամասնություն է, մեծամասնություն է, դա բացարձակ հետաքրքիր չէ ազգի։ Արցախը մեր հայրենիքն է, մեր հողն է, Հայաստանի անվտանգության գլխավոր պայմանն է։ Միլիոն անգամ ասել ես, եթե Արցախը Արցախում չլիներ պատերազմը, Հայաստանում էր լինելու այդ պատերազմը 88 թվականից հետո։ Մենք Հայաստանն էինք կորցնելու, Արցախը վերցրեց իր վրա այդ պատերազմը, տարավ։ Հիմա մարդիկ մտածում են, երեխեքը ծառայել, ինչու՞ տինդեր, դա մեր հայրենիքն է, դա մեր հողն է, դա մեր տունն է, դա մեր անվտանգությունն է։ Մի քիչ կան կարելի տխմար լինել, սա չհասկանալ։ Հայաստանում ինչ են անում, հերոսներ են դատում, հարց են չի, մարդիկ մեղավոր են, մեղավոր չէ, Մանվել Գրիգորյանին տենց կադրեր ցույց տալ, ստորացնել, սա մենակ թուրքը կարող էր անել, ամենաստորը ընդ որում, մեղավոր է, պաչ է, չնայած այդ ասվում այդ սցենարը, որ սարքեցին, այդ կոմեդիան, որ սարքեցին, այդ տրագեդիան Մանվելի հետ կապված։ Միլիարդներից էիք խոսում մարդկանց, դե քթեք, ցույց տվեք այդ միլիարդները։ Ավելի ստոր բաներ չի կարել, թուրքը տենց չէր կարող վարվել։ Հիմա էլ արդեն սովորել են, մեկ իրան վարչապետ է հրաչակում, մյուսը ՍԱՄՆ-ական դատարանի նախագահ իրան հրաչակում, սեռական փոքրամասնություններով, տրանսգենդերներով, սորոսականներով երկիրը լցնում են, ճշնամիներով, դա որը բանակից փախել են ժամանակին, խուսափել են։ Զուտ տեխնիկականն է, ասում եմ, այդ բանը մի քանի օրից երևի այդ հարցը կլուծենք, եւ ես կաշխատեմ լրիվ ազատ։ Ու ազգային անվտանգություն կուսակցությունը արդեն իսկ որոշում է կայացրել, մենք շցելու ենք Ագարակից մինչև, հա, Սադախլու, Հարավից մինչև Հյուսիս, Արևելքից Արևմուտք, աշխատելու ենք եւ ամեն ինչ տեղանանք այս անօրինական ռեժիմից ազատվելու համար։ Հիմա բաց է այդ հայտարարումը, սա անօրինական ռեժիմ է, նախագահ ունենք, ինչի է նման։ Ափսոսում եմ, որ լուսահոգի Վազգեն Սարգսյանը ոչ թե հայրապայր ապտակեց, այլ ուղղակի ապտակեց, եւ սա փախավ այն ժամանակ։ Հիմա հարկավոր է հայրական մի քանի հատ ապտակ հասցնել դրել։ Ցամանադրության պահապան է կոչվում, երաշխավոր է կոչվում, գլուխը ջայլամի նման ավազի քամակնել, ցցել է դուրս, մտածելով, թե հիմա Հայաստանում գոմիկներն են իշխանությանը, գուցե դրա վրա ուշադրություն դարձնեն, ներիք է լավ, ոլեղա։
Հիմա լրագրողները սկսել են մեկը մյուսին դատի տա։ Ազատ խոսքի պահապանների իբրև թե իրանք պիտի շահագրգռված լինեն։ Բայց որտե՞ղ է այդ դատի տվողների պիտի ամենը։ Նվեր մնացականը ձեզ է չէ՞ դա, ինձ է դատի տվել։ Լավ է, լավ։ Ամոթ է նվերիկներ, մվերիկներ, դու քաղաքական հայացքով երբևէ քաղաքական բովանդակության ելույթներով երբևէ հանդես եկ եկե որ հիմա քաղաքական գործիչներ եք դառել։ Քամակ լիզելով ման եք գալի, տխմար եք։ Սա է որ ես ազգի ասում եմ ժամանակին Վանոն մի հատ հայտնի արտահայտություն ուներ, որ այսքան բարոյական օրենքներից զուրկ կանայք չեն եղել, այսքան տես տղեկը որտեղից են հայտ եկել։ Հիմա այն մարդիկ, ովքեր իսկապես մտածում են այս պետության, այս ժողովրդի, Հայաստանի ու Արցախի համար, ամասի, պարտավոր են միավորվել։ Վաղ ինքնահռչակ տես դախականներ շատ են լինելու, ես ասկսելու են մարզպետներ հռչակվել, ինքնահռչակվել, յուղապետեր ինքնահռչակվել։ Միակ հույս